Ես Հովհանես Ալեքսանյանն եմ, պատմական գիտությունների տեխնացի դոցենտ, դասավանդում եմ Երևանի պետական համալսարանում, եւ այսօրվա մեր թեման է հայկական սփյուռքը, կազմավորումը, գործընթացները, արկա մարտահրավերները եւ ընդհանրապես սփյուռքագիտությունը որպես նոր գիտական դիսցիպլին։ Ուրեմն հայկական սփյուռքը ձևավորվել է 100-ամյակների ընթացքում։ Ուզում եմ նշել, որ դերևս ուշ միջնադարից եղել են բազմաթիվ հայկական արտագաղթեր պատմական Հայաստանից դեպի հարևան երկրներ եւ այլ տարածաշրջաններ, որը հիմնականում կապված է եղել պետականության կորստի հետ, երկրում սրացած սոցիալ-տնտեսական եւ քաղաքական իրավիճակի հետ, ուստի եւ հայկական սփյուռքի պատմությունը շատ խորը արմատներ ունի։ Մենք ունեցել ենք հայկական գաղթավայրեր, ուր հիմնականում հայ վաճառականությունը, հայ արհեստավորությունը գաղթել է եւ այստեղ իր նոր կյանքն է կառուցել, ունեցել են գաղթօջախներ, որոնք արդեն որպես ձևավորված համայնքներ էին, քանի որ այստեղ հայերը ապրում էին ավելի համախումբ, ապրում էին փողոցներով, թաղամասերով, ունեին իրենց առևտրատնտեսական գործունեությունը կազմակերպող ընկերություններ, ունեին դպրոցներ, ունեին եկեղեցիներ, ունեին թեմեր, այնպես որ 20-րդ դարի սկզբին, երբ մեր ժողովուրդը եւ պետականությունը ապրեց մեծ եղեռնը եւ հայության միստվար զանգված եւս դուրս եկավ իր պատմական հայրենիքից, հայրենազրկվեց, արդեն իսկ այն կայացած բազմաթիվ համայնքներ եւ գաղթօջախներ, որոնք համալրվեցին եւ ստեղծվեցին նորերը։ Պետք է նշեմ, որ 30-ական թվականներին արդեն նոր ալիքը այս դեպի տարբեր երկրներ բերեց նրան, որ խորհրդային Հայաստանի եւ խորհրդային միության փակ դարպասների պայմաններում այդ համայնքները փորձեցին ինքնակազմակերպվել ազգային, մշակութային եւ հոգեվոր կյանքի շուրջ, եւ դրան նպաստեցին նաեւ տասնյակ հազարավոր այն մեր հայրենակիցները, ովքեր առաջին հանրապետությունից դուրս եկան եւ համալրեցին հայկական գաղթօջախները եւ փորձեցին այստեղ կազմակերպել հայ մշակույթը, հայ դպրոցը, հայ կյանքը, հայ եկեղեցին, հայ մամուլը, ուստի եւ կարողացանք ունենալ կազմակերպված այնպիսի համայնքներ, որոնք որ ունեին եւ մարզական, եւ մշակութային, եւ աղքատախնդամ, եւ հոգաբարձություններ, ունեին բազմաթիվ, այսպես հաստատություններ, համայնքային կազմակերպություններ, քաղաքական կառույցներ, ուստի եւ սփյուռքյան կյանքը բոլորովին նոր լիցք եւ տրամադրություն ստացավ։ Ցավոք սրտի 90-ականներից Հայաստանից մեկնարկած արտագաղթը շուրջ 1 միլիոն մարդով համալրեց հայկական այդ սփյուռքը, եւ մենք ունենք շատ բազմազան, ունենք սոցիալական շերտավորմամբ տարբեր, ունենք քաղաքական, լեզվական, ինչու ոչ նաեւ հոգեվոր առումով, այսպես տարբեր սփյուռքեր, որոնք որ մեկ համադրության մեջ այսօր անվանում ենք հայկական սփյուռք։ Այս առնչությամբ մենք պետք է նշենք, որ շուրջ 7 միլիոնանոց հայկական սփյուռքը կենտրոնացած է աշխարհի 100-ից ավելի երկրներում, բայց ունենք հայկական սփյուռքներ, համայնքներ, որտեղ որ հայերը շատ ավելի համախումբ են բնակեցված եւ ավելի մեծականակ են, իրենց ազդեցությամբ շատ ավելի հզոր են, քան այլ փոքրիկ սփյուռքեր, որոնք հիմնականում ստեղծվել են վերջին տարիներին։ Այս առնչությամբ Ռուսաստանի Դաշնության շուրջ 3 միլիոնանոց հայկական համայնքը աշխարհում ամենամեծն է, ունի կազմակերպվածության տարբեր մակարդակներ եւ իր մեջ ներառում է հայության տարբեր խմբերի։ Այս իմաստով նույնիսկ այս մեկ երկրի օրինակով մենք ունենք առանձին տարածաշրջաններ, որտեղ իրար են միաձուլված տարբեր տարիներին եւ տարբեր հանգամանքներում ձևավորված սփյուռքներ։ Այս առնչությամբ նշեմ Դոնի Ռոստովը, որտեղ հայկական համայնքը կազմակերպվել է դեռևս 18-րդ դարի վերջին, հիմնականում Ղրիմից ելած հայերով, ունեցել է իր ներքին ինքնակառավարումը, ունեցել է իր զինանշանը, օգտվել է հարկային արտոնություններից, տնտեսական կյանքում լուրջ ձեռքբերումներ է ունեցել, ունեցել ենք առանձին հայ քաղաքագլուխներ, ունեցել ենք մեր եկեղեցական թեմը, որն այստեղ իրականացրել է հոգևոր ծառայություն, եւ արդեն 19-րդ տարի վերջին, 20-րդ տարի սկզբին կապված Արևմտյան Հայաստանում հայության ցեղասպանության հետ, Օսմանյան կայսրությունում հայության ցեղասպանության հետ, Դոնի Ռոստովի կամ Դոնի հայ համայնքը համալրվել է հայության նոր խմբերով, իսկ 90-ականներից հետո Հայաստանից ելածներով, այսինքն մենք մեկ համայնքի օրինակով, Դոնի հայկական համայնքի օրինակով կարող ենք ասել, որ այստեղ կենտրոնացած են հայության տարբեր շերտեր։
Ընդ որում վերջին տարիներին նշվեց նաև համայնքային կազմակերպության 30-ամյակը, այսինքն սա այն համայնքն է, որը Ռուսաստանի կազմում կարող ենք իրավամբ համարել մայր համայնքներից մեկը։ Բայց եվ այնպես հսկա Ռուսաստանի Դաշնության Կալինինգրադի մարզից մինչև Կամչատկա ընկած տարածքներում ձևավորվել են տասնյակ և հարյուրավոր նոր հայկական համայնքներ, համայնքային կազմակերպություններ, մշակութային միություններ, որոնք իրականացնում են իրենց ազգանպաստ գործունեությունը, հայկական կյանքը և հայեցի կյանքը, հայապապանությունը իրականացնելով։ Երկրորդ խոշոր համայնքը դա Ամերիկայի Միացյալ Նահանգների հայկական համայնքն է, շուրջ 1.5 միլիոն հայերով։ Իհարկե այստեղ նույնպես տարբեր շերտավորումներ կան։ Դերևս 17-րդ դարի վերջից 20-րդ դարի սկզբից Միացյալ Նահանգները էին մեկնում ինչպես Օսմանյան կայսրությունից, այնպես էլ Ցարական Ռուսաստանի տարածքներից, և այս տենդենսը շարունակվեց նաև 20-րդ դարում և հատկապես ուժեղացավ մերձավոր արևելյան հայկական համայնքներից՝ Լիբանան, Սիրիա, Իրաք, Իրան, տարածքներից դուրս եկած հայ ընտանիքներով, որոնք բնակության մեկնեցին Միացյալ Նահանգներ և այստեղ նույնպես ձևավորվել են հայկական տարբեր համայնքային հայրենակցական միություններ, կազմակերպություններ և կառույցներ, որոնք լուրջ գործունեություն են ծավալում, սկսած տնտեսականից վերջացրած քաղաքական ծրագրերով, որոնք միտված են ինչպես հայության շահերի պահպանման ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության հետ Միացյալ Նահանգների կապերի ամրապնդմանն ու Հայաստանին ու Արցախին տրամադրվող օժանդակությունը։ Երրորդ խոշոր մեր համայնքը դա Ֆրանսիան է, ինչպես գիտենք, Եվրոպայի խոշորագույն հայկական համայնքը, որտեղ կրկին, ինչպես մյուս երկու թվարկած համայնքներում, շեշտադրված երևում են հայության տարբեր խմբեր։ Նրանք կենտրոնացած են Ֆրանսիայի ինչպես խոշոր քաղաքներում, այնպես էլ մեծ ու փոքր ավաններում, և հայկական համայնքը այստեղ ունի կազմակերպվածության բարձր մակարդակ, ներգրաված է քաղաքական կյանքում, տնտեսական կյանքում, երկրի մշակութային կյանքում։ Մենք բազմաթիվ հայ անուններ գիտենք, որոնք որ ներկայացնում են ինչպես ֆրանսիացի ժողովրդին, այնպես էլ հայ ժողովրդին։ Այս իմաստով պետք է նշել, որ Ֆրանսիայի հայկական համայնքը շարունակում է իր այսպես ամուր դիրքերը պահել Եվրոպայում հայության կենսագործնության և համայնքային կյանքի որպես օրինակ։ Բոլորովին վերջերս ընդամենը 20-30 տարվա մեջ մենք Ուկրաինայի Հանրապետության տարածքում ունենք խոշոր հայկական համայնք, որը հաշվում է շուրջ 400-500 մարդ, և այս համայնքը այսօր ինքնադրսևորման, ինքնակազմակերպման նոր օրինակներ է հանդես բերում, և այս իմաստով այս համայնքի ներուժը ամբողջովին դեռևս բացահայտված չէ։ Վերջին տասնամյակներին մեծ հետաքրքրություն է ներկայացնում սփյուռքագիտությունը որպես առանձին գիտական դիսցիպլին։ Պետք է նշենք, որ Հայաստանի տարածքում սփյուռքին և հայկական գաղտոջախների վերաբերյալ առաջին իսկ հետազոտությունները դեռևս կատարվել են 1950-60-ական թվականներին, և վերջին տարիներին իհարկե դրանք լայն թափ են հավաքել և նորովի են լուսաբանում հայության խնդիրները Հայաստանի սահմաններից դուրս։ Սփյուռքագիտությունը այսօր շատ կարևոր է, որպեսզի կարողանանք մենք տարբերակել ինչ է համայնքը, ինչ է միգրացիոն գործընթացը, ինչ է գլոբալիզացիան, ինչ է աշխատանքային միգրացիան, և այս բոլոր գործընթացները իրար միավորելով մենք կարող ենք տեսնել, որ սփյուռքի ձևավորման համար կան տարբեր նախադրյալներ և տարբեր նախապայմաններ։ Այս իմաստով հայկական սփյուռքը խոշոր ներուժ ունեցող սփյուռքներից մեկն է։ Հայկական սփյուռքը կազմում է ամբողջ հայության շուրջ 70%-ը, ծրված է աշխարհի տարբեր երկրներում և ունի ու գտնվում է տարբեր քաղաքական, հասարակական միջավայրերում, մշակութային միջավայրերում, կրում է այդ միջավայրերի ազդեցությունը, իհարկե ինքը ևս կարողանում է հարստացնել ընդհանրապես հայկական մշակույթը, հայաստանյան կյանքը, քանի որ վերջին տասնամյակներին նաև հազարավոր մեր հայրենակիցներ հայրենադարձվել են Հայաստանի Հանրապետություն և հարստացրել են մեր հայրենիքը, հարստացրել են մեր մշակույթը, հարստացրել են մեր կենցաղը, մեր լեզվամտածողությունը և այլն։ Սփյուռքի գործնեության համար Հայաստանի Հանրապետությունը կարողանում է այս պահի դրությամբ ապահովել զգալի նախադրյալներ, այն իմաստով, որ մեր հայրենակիցներին հնարավորություն է տրվում ամբողջովին ճանաչել հայրենիքը, այցելել, բնակվել, ստանալ քաղաքացիություն, կացության կարգավիճակ, արտասահման է ուղարկվում հայագիտական գրականություն, դպրոցական կյանքը այստեղ վար պահելու համար, օժանդակությունը ցուցաբերվում հայկական մամուլին, գիտակրթական որոշ կենտրոնների և ամբիոնների,
Այդուհանդերձ մեծ աշխատանքի դաշտ կա, որպեսզի հայկական սփյուռքը կարողանա Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության հետ մեկտեղ աշխարհում առաջ մղել հայկական շահերը եւ լինել, այսպես ասած, կենսունակ, ինտեգրվել, սակայն չձուլվել։ Այդուհանդերձ աշխարհում այսօր ընդանում են տենդենսներ, երբ որ ձևավորվում են խառը ընտանիքներ, խառն ամուսնություններ, հեռանում են լեզվից, հեռանում են մշակութային, այսպես առանձնահատկություններից։ Այսօր աշխարհում գլոբալ քաղաքացին դառնում է որպես գործոն։ Այդուհանդերձ ելնելով այս ամբողջ իրականությունից հայ ընտանիքի, հայ մշակույթի, հայ մտածողության, հայեցի վարվելակերպի բոլոր մեր չափորոշիչները զինելով մեզ, մենք զինվելով դրանցով, մենք կարողանանք աշխարհում դերևս պահպանել այն հնարավորությունները, որոնք մեզ թույլ են տալիս մեր տեսակի համար ապահովել կենսագործնեության անհրաժեշտ նախադրյալներ։ Չափորոշիչները իհարկե փոխվում են, աշխարհը փոխվում է, պայմանները փոխվում են, բայց եւ այնպես հազարամյա հայկական տարբեր համայնքներ դեռևս շարունակում են իրենց կյանքը, իրենց գործունեությունը, ի նպաստ ինչպես հայության համախմբման, հայության խնդիրների լուծման, այնպես էլ Հայաստանի Հանրապետության հզորացման եւ զարգացման։ Սփյուռքը Հայաստանի հզոր գրավականներից է, հզոր կռվաններից է եւ այս առնչությամբ այդ գիտակցումը մեր հանրության ներսում, մեր պետականության զարգացման գործում ընկալելի է եւ ընդունելի է եւ այսուհետեւ մեր նպատակն է աջակից լինել նաեւ սփյուռքի հիմնախնդիրներին, աջակցել նաեւ սփյուռքի հիմնահարցերի լուծմանը, այդ թվում նաեւ օգտագործել սփյուռքի հզոր պոտենցիալը Հայաստանի Հանրապետության եւ հայության խնդիրների արդյունավետ լուծման նպատակով։ Հայկական սփյուռքը այսօր ինքն է դիմագրավում բազմաթիվ մարտահրավերներ, այդ մարտահրավերների հաղթահարման գործում Հայաստանի Հանրապետությունը կանգնած է սփյուռքի կողքին, մեր սահմանադրության մեջ առանձին դրույթով, 19-րդ դրույթով հիշատակվում է հայկական սփյուռքի մասին, հայրենադարձության խնդրի մասին, հայապապանության խնդրի մասին, սփյուռքին օժանդակելու եւ Հայաստանի Հանրապետության պարտավորությունները հայ քաղաքացու, հայ հայրենակցի հանդեպ։ Մենք համոզված ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ժամանակի ընթացքում կկարողանա հաղթահարել ներքին սոցիալ-տնտեսական խնդիրները եւ գրավիչ դառնալ ոչ միայն մեր սփյուռքի հայության համար, այլև նաեւ աշխարհի այն ժողովուրդների համար, այն հանրային եւ սոցիալական խմբերի համար, որոնք կարող են իրենց օժանդակությունը բերել մեր երկրի զարգացմանը։ Հայկական սփյուռքին մենք ցանկանում ենք տեսնել ուժեղ, ցանկանում ենք տեսնել գոտեպնդված, ցանկանում ենք տեսնել համախմբված առաջին հերթին, որպես իրենց քաղաքացիության երկրների լավ քաղաքացիներ, եւ ուզում ենք նրանց տեսնել հայկական անձնագրով, երկքաղաքացի դարձած եւ ի վերջո հայրենադարձած։